Մոր սիրուն ա, չէ՞։ Շատ։ Չի սկսում կինոն, չեմ հասկանում։ Մոր։ Ազիզ։ Մի հատ բան հարցնեմ էլի։ Հա, Ջեմա ջան։ Մոր, չես ասի տոմսեր ինչքանով ես առել։ Ինչ կարևոր է, ինչքանով եմ առել տոմսերը։ Հալա։ Այդ թեմայի շուրջ չենք խոսում, Ջեմա էլ։ Չխի չի սկսում, չեմ հասկանում։ Մոր։ Ազիզ։ Մի հատ հարց տամ, բայց չջղայնանաս էլի։ Հա։ Ուղղակի անհանգստանում եմ էլի, որ չես աշխատում, ինձ հետաքրքիր է, էլի, այս տոմսերը որտեղից ես առել, ինչքանով ես առել։ Հիմա ասում ենք, всё, այդ թեման փակում ենք։ Չէ, գիտես ինչի համար եմ ասում, սրա տեղը կարայինք ինձ կոշիկ առնել։ Կոշիկ։ Հա, բայց խի կոշիկ որ։ Այդ փողը որ պիտի տայինք կոշիկ առնեինք, հենակ եթե գիտես ինչ կանեինք, Ջեմ ջան։ Ասա։ Կեթայինք նայ, փողը կտայինք, այս բեղերը դեպիլյացիա կանեինք։ Լավ էլի, մոր։ Մոր։ Հա։ Մի հատ էլ հարց տամ, էլի։ Լավ էլի, ասա տոմսեր ինչքանով ես առել։ Всё, փակում ենք այդ։ Լավ, լավ, լավ։ Թե չէ, հա, Ջեմա կասեմ քեզ։ Լավ։ Մոր։ Հա։ Կարող ես սովածես, մոտս ադիբուդի կա։ Չէ, ադիբուդի չեմ ուզում։ Բուտերբրոդ կուտես։ Ինչով է։ Կեչուպով։ Դու չգիտես, այս ոսկե ծիրանին մենակ մայոնեզով եմ ուզում։ Հա, լավ, մի գոռա։ Տոլմա տաքացնեմ, մոր։ Դժվար է։ Դե լավ, չես։ Վայ, ոնց որ թե սկսում է։ Չէ, հələ չի սկսել։ Չի սկսել։ Ահա, սկսել։ Yeah, breaks down like this. Okay. It's legal to buy it. Մոր։ Հələ մի հատ հարց տամ։ Հա, սետի չի։ Լսի, մոր։ Որ ինձ առաջ անգամ տեսար, այսօր առավոտը։ Հա։ Ինչ մտածեցիր։ Լուրջ։ Չեմ ասել։ Չէ։ Դե այդ վաղ անունը չգիտեի, հələ չէի խնդում։ Գիտես ինչ եմ մտածել։ Ինչ։ Ասում եմ, էս աղջիկը այդ նենց գիշերը կինո կեթային, էս մութ տեղ էլի ինչ որ կինո էթային։ Լավ, մի արա, ծակում ես, մի արա։ Մոշ, հերիք հա կպնես, հա։ Ծակում ես սաղ դեմքս։ Լսի, մոշ։ Այն որ առավոտից մի քիչ անցավ է, Հա։ այն որ ձերոնց հանդիպեցինք, ծանոթացրեցիր, հետո մամայիդ հետ առանձնացար։ Հա։ Ինչ եք խոսում իմ մասին։ Ոնց չեմ ասել։ Չէ։ Ես քեզ բան չեմ ասում։ Չէ։ Ուրեմն մամայի հետ խոսում ենք, ասում է այդ բան է, քեզ որ տեսավ, ասում է այդ հետի ծառայող Արտակը խի ա տես փոխվել։ Ասում է խի ա բեղեր պահում, չի սազում իրան։ Լավ, հա, մոշ, կինոտ նայ, հա, կինո։ It's legal to sell it. It's legal to Անգլերեն է։ But that doesn't matter. Վայ, բան չեմ հասկանում։ If you get stopped by a cop and asked, Լավ, նկարներից մի բան կհասկանամ։ Հա։ Նա կոշիկ կառնեինք, ասում։ Oh man, I'm going. That's all it is to it. I'm fucking going. No, baby, you dig it the most. You know the funniest thing about Europe is? What? It's the little differences. Վերջացրու։ We ain't got the same shit over there they got here. It's just there. It's a little different. Exactly. Մոշ, վերջացրու։ Հալև կոշիկ կառնեմ։ Հա, հա։ You can buy beer at McDonald's. And you know what they call a quarter pounder with cheese? Էհ, Աստված։ Did you call it a quarter pounder with cheese? They got the metric system. They call it a quarter pounder. What do they call it? They call it Royale with cheese. Royale with cheese. Էս պրծավ։ Որս խայտառակ ելանք օրա։ Լավ գնացինք։ Լավ, Ջեմմա ջան, վեր կաց։ Գնացինք։ Բարև ձեզ, Արհեռուստաընկերություն, միասին քննարկենք ֆիլմը։ Դուք դիտեցիք ֆիլմը, ասեք տղաներ, Ինչ տղաներ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող բարեկամներ, ինչպես արդեն խոստացել էինք, այսօր այս ժամին մենք ուղիղ եթերով ձեզ կհեռարձակենք Գրեմի մրցանակաբաշխությունը։ Եվ ձեզ համար այս պահին աշխատում են և ողջ հեռարձակման ընթացքում ձեզ հետ կլինեն Ֆելիքսը և մի շատ սիրուն աղջիկ, Եվրովիժնի գոհարիկը։ Ահա, ընդամենը տեխնիկական զնումներն է կատարվում բեմահարթակում, քիչ հետո բոլորս կդիտենք այդ հրաշք արարողությունը։ Տեղեկացնենք, որ այս մրցանակաբաշխության պատվավոր հյուրն է Արտո Թունջ Բոյաջյանը, որին էլ տրված է լավագույն փոփ երգչի նոմինացիա ներկայացնելու պատվավոր արարողությունը։ Ինչպես տեսնում եք, հրաշալի հնչողություն, հրաշալի լուսային տեխնիկա, մի խոսքով Այո, ղազախները գիտեն ինչպես կազմակերպել Գրեմին։ Իմիջիայլոց այս միջոցառման պրոդյուսերը Գոհարիկ Մարկ Ջոնաթանը Գրեմիի նախաշեմին կայացած մամլո ասուլիսի ժամանակ պաշտոնապես հայտարարել է, որ նա ոչ մի ջանք չի խնայելու ծխելը թողնելու համար։ Այո, գիտեմ, Ֆելիքս, ես էլ ունեմ ինտերնետ։ Ահա ավարտվում է վերջին նախապատրաստական աշխատանքները։ Դե ինչ կարծես թե երևում է այսօրվա հերոսը, հաղորդավարը։ Justin Timberlake-ը։ Հրաշալի տեսք ունի։ Hello, hello, ladies and gentlemen. I'm Justin Timberlake. I'd like to congratulate you on Grammy. Միանգամից նկատվում է, որ նրան Ղազախստանը շատ դուր է եկել։ Ողջունում էր հյուրերին։ And now I want to introduce you my best friend from Armenia, Arthur Tunç Boyacı. Այո, պատմական պահ է, բեմահարթակ է դուրս գալիս Արտո Թունջ Բոյաջյանը։ Պատմական պահ, բայց Բայց ինչ որ մի բան այնպես չէ։ Ինչ որ մի բան այն չէ։ Ղազախստանը փոխել էր նրանց, սա Արտոն չէր։ Ա, նա է Արտոն։ Բարի երեկո, ժողովուրդ, ամա այսօր ես մեծ պատիվ ունեմ անել նոմինացիա, սակայն մինչև այդ ես կուզեմ Նա ողջունում է իր ազգին, իր տանեցիներին, բոլոր նրանց, ովքեր նայում են Գրեմի, եւ ամենազարմանալին, որ նա հայերեն է խոսում։ Ամա մինչև նոմինացիային անցնելը ես կուզեի մի փոքր երգել ձեզ համար, հետո կանցնենք նոմինացիային։ Դե ինչ, վայելենք այս հրաշալի կատարումը, այնուհետև կանդրադառնանք նոմինացիային։ Իմիջիայլոց այս երգի բառերը գրել է Ավետ Բարսեղյանը։ Երևի գրել է 1 տարեկան հասակում, որովհետև ոչինչ չի հասկացվում։ Տիկիններ եւ պարոններ, Գովազդ։ Ժամը արդեն շատ ուշ է, մափխմել է անուշ է, նորալիքը շատ լավն է, Աստրանը շատ աղվոր է, Ռեմլեշտրանսը լավ սպոնսոր ա, տարեք, տարեք ձեր բեռները, Բիլինկայան լավ առանց կենաց անտեղի ա։ Տեղեկացնում եմ բոլոր գործարարներին, որ այս դուբու-դուբուի փոխարեն կարող է լինել իրենց գովազդը։ Բրավո, բրավո, շնորհակալություն։ Իրոք հրաշալի ստեղծագործություն, հրաշալի կատարում, այդպես չէ, Գոհարիկ։ Այդպես է, ահա եւ մոտեցավ պատմական պահը։ Ահա ես են մեկ էլ նոմինացիա պետք է հայտարարեմ, այնպես որ ուշադրություն։ Այժմ նա կասի, թե ովքեր են հաղթողները, ով է հաղթողը։ Նոմինացիային արժանացան ամերիկական բաներ եմ անում։ Եվ այսպես նոմինացիային արժանացավ Վայ Գրեմի քո Ով որ Այսինքն Ավարտվեց։ Ավարտվեց այսօրվա 30 րոպեն էլ։ Շարունակությունը հետևում է։ Մենք, եթե ամեն ինչ նորմալ լինի, նույն օրը, նույն ժամին կհանդիպենք։ Մնացեք 32-ում։